Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Վաղարշակ Հակոբյանը 2022 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2021 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժ պատգամավորը հայտարարագրել է բաժնային սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանի Արաբկիր վարչական շրջանում։ Բացի այդ, նա հայտարարագրել է նաև մեկ բնակարան Արաբկիր և մեկ բնակարան Երևանի կենտրոն վարչական շրջաններում, որոնց փաստացի տիրապետում է 90 օրից ավելի։ Տարեսկզբում Հակոբյանն ունեցել է նաև շարժական գույք 2010 թվականի արտադրության Toyota ավտոմեքենա, որը սակայն տարվա ընթացքում օտարել է $7,900. Որպես տարեկան եկամուտ նա հայտարարագրել է 7,413,980 դրամ աշխատավարձ ազգային ժողովից և 3,032,425 դրամ ստացված փոխառություններ Հայ Էկոնոմ Բանկից։ Նա 30,099,591 դրամի չափով փոխառություն ունի Հայ Էկոնոմ Բանկում։ 2021-ի տարեվերջում պատգամավորի բանկային հաշվին եղել է 873,190 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել են 8,500,000 դրամ և $13,147։